Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, 3 ողբերգական դեպք է տեղի ունեցել, մահացել է Արմինե Ճաղարյանը։ Ալավերդի քաղաքի Սանահին կայարանի հարակից դեպետկետից քաղաքացիները, փրկարարներն ու լոռու պարեկները դեպետկետից անգիտակից վիճակում դուրս էին բերել աղջկան, ով հիվանդանոցում մահացել էր։ Ամիսներ առաջ նրա ամուսինը, հումորի սցենարիստ Վահե Խաչատրյանը, Instagram-ում հրապարակել է լուսանկար ու խորհրդավոր գրառում էր կատարել։ Նա մասնավորապես գրել էր. Աշխարում ամեն օր մեկը մեռնում է, հատակնավլելով, ամանները մաքրելով ու վերջին միտքը՝ ես չեմ օգտվել իմ հնարավորությունից, բայց քո շնորհիվ իմ երազանքը իրականանում է։ Իսկ երբ ես մեռնեմ, գիտես ինչի մասին կմտածեմ վերջին վայրկյանին։ Ես ամեն ինչ ճիշտ եմ արել ու հիմա կարող եմ մեռնել, գրել է Վահե Խաչատրյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։